Բարեցի Սիրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության Գործադիր Մարմնի անդամ Ազգային Ժողովի նախկին փոխոստնակ Էդուարդ Շարմազանովին։ Շնորհակալություն հավելնելու համար, պարոն Շարմազանով։ Պարոն Շարմազանով, երիտես սկսենք այսօրվա կառավարության նիստում հնչեցրած Նիկոլ Փաշինյանի թեզերին, թե ինչպես է նա տեսնում տարածաշրջանում կայունությունն ու խաղաղության իր տեսլականը նա ներկայացրեց, մասնավորապես նշելով, որ մենք տարածքներ նվաճելու որևէ մտադրություն չունենք։ Այսինքն կարող ենք փաստել, որ Շուշին ու Հադրութը պարզապես նվեր էր, որը վերադարձնելու, այսպես ասած, մտադրություն չկա։ Կարող ենք փաստել մի շատ կարևոր բան, որ Հայաստանի կապիտուլյացիան շահունակվում է, եւ քանի դեռ այս կապիտուլյանտ իշխանությունը գտնվում է վարչապետի եւ կառավարության ղեկին, մենք շահունակելու ենք ունենալ հակահայկական լուծումներ։ Իսկ որոնք են այդ հակահայկական լուծումները, տեսեք։ Նոյեմբերի 9-ից ստեղծվել է մի իրավիճակ, երբ Ադրբեջանը Թուրքիայի օժանդակությամբ օկուպացրել է Արցախի Հանրապետության տարածքների 75%-ը։ Ավելին, Ադրբեջանը նույնիսկ օկուպացրել է տարածքներ, որոնք բուն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան սահմանների մեջ են մտնում։ Հետևաբար այսօրվա վարչապետ կոչվածի, իսկ իրականում կապիտուլյացիայի խորհրդանիշի հայտարարությունը, դա կներեք, առերթական անգամ Ադրբեջանի եւ Թուրքիայի թրի տակով անցնել է։ Այսինքն ինքը ինչ ասում ամբողջ աշխարհին, ասում է ժողովուրդ ջան, ես չեմ ուզում Շուշին հետ բերել, ես ազգային ռևանշ չեմ ուզում, ես չեմ ուզում Հադրութը հետ բերել, ինչ գրավել գրավել եք, եկեք բաժանվենք ու էլ որևէ բան չլինի, բարիշենք։ Դեթ այդ տրամաբանության բա Կիպրոսի հույները ինչ են պայքարում Կիպրոսի օկուպացիայի դեմ։ Շատ-շատ դեպքեր կան, էլի հասկանում եք, մենք ինչ ենք խոսում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման համար։ Սա հակազգային հայտարարություն է, գիտեք, սա խաղաղասիրական հայտարարություն չէ։ Պետք է տարբերակել խաղաղասիրությունը ազգային նվաստացումից։ Սա կապիտուլյացիա երկու հայտարարություն է։ Պարոն Շարմազանով, տեսեք, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ներողություն, Քավլիցի, ես պատերազմի կողմ չեմ անում, ես շատ լավ հասկանում եմ, որ գոնե այսօր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով եւ հիմնական պատճառը այս 3 տարվա հակապետական քաղաքականություններ, որը նաեւ կազմալուծեց մեր բանակը եւ քանդեց մեր զինված ուժերը գլոբալ առումով, եւ այս նոր իշխանությունը այսօր իզորի չի լուծել այն մեծ խնդիրները, որը լուծել է 25-28 տարի շարունակ։ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ ամենաբարձր մակարդակով պատրաստ է խաղության գործընթացի վերսկսմանը։ Ինչպես է սա պատկերացնում այն իրավիճակում, երբ ադրբեջանցիները արդեն Հայաստանի Հանրապետության սահմանն են հատել եւ Նիկոլ Փաշինյանի հետ էլ ըստ էության որևէ մեկը բանակցելու պատրաստակամություն դեռ չի հայտնել։ Գիտեք, կարող է այնտեղ Նիկոլի հետ ոչ մեկ չի բանակցում։ Իրան կանչում են նակավյոր, այս թուղթը տալիս է, ասում է ստորագրի։ Ինչպես այլին նոյեմբերի 9-ին, ինչպես այլին հունվարի 11-ին։ Ես օդում չեմ խոսում իր նման, ես փաստերով եմ ասում։ Օրինակ, հիշու՞մ եք հունվարի 15-ը ինչ ասեց։ Հունվարի 15-ը ասեց, ես գնալու եմ Մոսկվա, իմ օրակարգում լինելու է գերիների վերադարձի հարցը։ Գնաց Մոսկվա, գերիների վերադարձի մասին որևէ բան չկար, ավելի նա ստորագրեց մի փաստաթղթի տակ, որտեղ ամեն ինչ կար Ադրբեջանի շահերը սպասարկող, բացի մեր գերիների վերադարձի հարցից։ Դե կարոս, հիմա հերթական անգամ մեր գերիները կարող են մի քանի ամիս սպասել։ Ասում են նաև ուրիշ բան, ասում են Սև լճի 30%-ի համար պատերազմը սկսենք, հիմա դրա համար եմ ասում, դրա այդ բանակցող չկա։ Այս խաղում ավելի շատ բանակցում են մեծ տերությունները, թուրքական երկու պետությունները, Ռուսաստանը եւ նաեւ Միսկի խմբի համանախագահ որոշ երկրներ։ Չեմ բացառում նաեւ իրանական գործոնը։ Բայց Հայաստանի հետ Հայաստանը կարող է միտեմս Նիկոլ Փաշինյան կապիտուլանտի, մենք գործոն չենք։ Էլի կկանչեն, կասեն, այսքան տարբերակը կա, ընտրի որն է ստում։ Պարոն Շարմազանով, եւս մեկ ուշագրավ հայտարություն արեց Նիկոլ Փաշինյանն այսօր ՀԱՊԿ-ի հետ կապված, որ եթե ՀԱՊԿ-ի համար ընդունելի չէ դիտորդական առաքելությունը, ապա այլ տրանկը մնում է ԵԱԿ Մինսկի խումբը։ Չեք կարծում, որ չարժեր այսքան զոհ տալ, այսքան կորուստ ունենալ, նոր գալ այս գաղափարին, երբ Սանկտպետերբուրգի եւ Վիեննայի ստեյցիան պայմանավորվածություններով հենց այդ մշտադիտարկման առաքելությունը պետք է իրականություն դառնար։ Իհարկե կարծում եմ,
Եվ առհասարակ, եթե կապիտուլյանտ իշխանությունը, Նիկոլ կապիտուլյանտի գլխավորությամբ առաջնորդվեր մեր ժառանգությամբ, մեր թողաճառանգությամբ, հանրապետականների թողաճառանգությամբ, ապա հաստատ այս ձևի վիճակ չէր լինի։ Իսկ ո՞ն էր մեր ժառանգությունը, եւս մեկ անգամ հիշեցնեմ։ Արցախի միջանկյալ կարգավիճակ, Լաչինը եւ Քարվաճառը ամբողջությամբ մնում էին հայկական վերահսկողության տակ։ Նախկին լղիմ տարածքը նաև, բացի Լաչին Քարվաճառից, նախկին լղիմ տարածքը ամբողջությամբ մտնում է, այդմով Շուշի եւ Հադրութ քաղաքները ամբողջությամբ մնում էին մեր վերահսկողության տակ։ Հայաստանի եւ Արցախ ունենում էին անխափան կապ, որևէ միջանցքի մասին խոսք չկար։ Ավելին, 5 շրջանը վերադարձվում էր միջանկյալ կարգավիճակի հետ համատեղ, այն երկու շրջանների վերադարձը ուղղակի կապվում էր Արցախի վերջնական կարգավիճակի, որը անկախություն էր դրա հետ։ Սա ինչ արեց, սա հրաժարվեց ամեն ինչից, ասես ես սկսում եմ իմ սեփական կետից, հետո ասես ինչ պետք է կբանակցեմ, հետո ասես Ալիևը կառուցողական է, հետո սկսվեց պատերազմը։ Հետո պատերազմի ընթացքում 44 օր ասես հաղթում ենք, հետո նոյեմբերի 9-ին թակուն գնաց, ստորագրեց կապիտուլյացիոն ակտ։ Հիմա նույնը լինելու է այս դեպքում, ես ասում եմ, որ ինքը չի որոշողը, ժամանակաբար Հայաստան այլևս գործուն չի։ Իսկ ինչ վերաբերում է իմ տեսակետներին, ես գտնում եմ, որ պետք է մենք, ես այս կենացներից պետք է զերծ մնանք, մենք այսպես, մենք այնպես, մեր բանակի, մեր պետությանը թողի լինի շատ ոչ մեկ չսիրի եւ տեղ չտա, էլի, բայց այսօր կա ծանր իրականություն, որ մենք միայնակ չենք կարող լուծել մեր անվտանգային հիմնախնդիրները, սպառնալիքները, մասնավորապես այն հիմնախնդիրները, որոնց սպառնալիքը կապված է Թուրքիայի եւ Ադրբեջանի պանթուրքիստական քաղաքականության հետ, հետեւաբար մենք պետք է կարողանանք անել ամեն ինչ, որպեսզի հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները զարգանան եւ Հայաստանը իր տեսանելի ապագայում անվտանգային համակարգի կապի Ռուսաստանի հետ եւ ավելի խոր ինտեգրացիայով։ Ինձ համար մի քիչ զարմանալի է, երբ որ նա դիմում է ՀԱՊԿ-ին, ինչու ենք մենք ՀԱՊԿ-ի անունը այդքան տալիս, եթե մենք ունենք ռուսական 102-րդ ռազմաբազա, եթե մենք Սերժ Սարգսյանի օրոք, Սերժ Սարգսյան Մեդվեդև արժանագրությամբ 40 տարուց ավել, կարծեմ 45 տարով երկարացրեցինք ռուսական ռազմաբազայի ներկայությունը Հայաստանում, ավելին նաև 102-րդ ռազմաբազային տրվեց իրավունք պաշտպանել ոչ միայն հայ-թուրքական սահմանը, այլ նաև հայ-ադրբեջանական։ Կամ Փաշինյան Նիկոլը չի տիրապետում այս փաստաթղթին, կամ էլ միտումնավոր էլի ինչ-որ ՀԱՊ կախառում, չմոռանանք, որ ՀԱՊԿ-ում կան պետություններ, որոնք ամբողջ այս պրոցեսի ընթացքում Ղարաբաղյան հիմնահարցի այդքան էլ հայանպաստ դիրքորոշում չեն ունեցել, օրինակ Ղազախստանը, միգուցե Բելարուսը որոշ դեպքում, միգուցե Ղրղստանը, ասենք պետությունները, որոնք շատ լավ հարաբերություններ ունեն Ադրբեջանի հետ, եւ ես մի քիչ սկեպտիկորեն եմ մոտենում նման խաղաղապանների ներկայությունը, ճիշտ է ՀԱՊԿ-ի բանի տակ, ես կարծում եմ ավելի ճիշտ կլինի, եթե նա այսօր հայտարարել, որ Ռուսաստանի խաղաղապանները կամ ռուսական սահմանապանները կարող են այդ անվտանգային միջավայրը ապահովել։ Ինչու է դրա փոխարեն ՀԱՊԿ-ի վրա մունատ գալիս, այսպես ասած։ Ես չեմ բացառում, որ այս իշխանությունը իր ձախողումները, արտաքին քաղաքական եւ անվտանգային ձախողումները փորձելու է բարձել ՀԱՊԿ-ի վրա։ ՀԱՊԿ-ից բաներ է պահանջելու, որը նա չի կարողանել օբյեկտիվորեն, հետո ֆռալու, ասել է, «Էստի համեցեք ֆրանսիական կամ ամերիկյան կամ միգուցե նաեւ թուրքական ցորքեր»։ Որովհետև մի բան ակնհայտել, որ արևմուտքը այս տարածաշրջանում երբեք ինքը ուղղակի ներկայացված չի եղել, ինքը միշտ ունեցել է ներկայացուցիչ, կոնկրետ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչը այս մեր տարածաշրջանում Թուրքիան է։ Վերցրեք Հայաստանի օրինակը, միշտ Հայաստանը ինքը իր արտաքին քաղաքականությամբ դեպի եվրոպական ինտեգրում է գնում, բայց այնքան ազդեցություն, որ Վրաստանում ունի Թուրքիան,
Մնացած բոլոր երկրները դժվար թե միասին ունենան։ Սա է խնդիրը։ Պարոն Շարմազանով, Նիկոլ Փաշինյանը այսօր նաև հայտարարեց, որ թշնամության և թշնամանքի հետագա խորացումը մեր տարածաշրջանում անթույլատրելի է, ուստի թշնամության հաղթահարումը պետք է դառնա մեր արտաքին քաղաքական կարևորագույն բաղադրիչներից մեկը, միանժամանակ ընդգծեց, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի վերափոխելու և զարգացնելը պետք ոչ թե ագրեսիայի, այլ հնարավոր ագրեսիայից պաշտպանվելու համար։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը երկրորդ մասը կենաց, հա՞, ագրեսիայի բանման ասում է իժու պանյատն է, որ Հայաստան այսօր որևէ բան կամ… Այսինքն մինչև հիմա ագրեսոր ենք, հիմա էլ չենք… Կամ որևէ պետություն դրա մասին չի էլ խոսում, որիշ որ բան ուզում անել, չէ, դրա մասին չխոսք, ինձ ավելի շատ մտահոգեց է թշնամանքի մասը, նախ դրա մասին ինչ ենք խոսում, չկարիք կա, մենք չենք էլ թշնամանք սերմանող նեղել, 100 տարի շարունակ, 150 տարի շարունակ թշնամանք սերմանել է Թուրքիան, մենք չենք ցեղասպանել, մեզ են ցեղասպանել, մենք չենք Սումգայիթում Բաքուն կազմակերպել, Կովկասյան թուրքերն են կազմակերպել, մենք չենք հարձակվել, ադրբեջանցիք են Ղարաբաղի վրա հարձակվել, եւ այդպես շարունակ, ապրիլյան պատերազմը մենք չենք սկսել, ադրբեջանն է սկսել, մենք չենք մեր պետական դասագրքերում թշնամու կերպար մեր հակառակորդին հյուսվել ադրբեջանցի, որ բոլոր դասագրքերում մանկապարտեզից սկսած, բոլոր ծրագրերով հայը հակահայկականություն կա, հայատյացություն կա, ռասիզմ կա հայկական, և այս իմաստով ինձ համար անթույլատրելի է վարչապետ պաշտոնը զբաղեցնող կապիտուլանտի խորհրդանիշի նման հայտարարությունը, ասինքն ինչ ա նշանակում, մենք թշնամանք չենք անելու, ասինքն մեզ պետք է սպանեն, բռնաբարեն, մեր տարածքը մտնեն, մենք էլ պետք է ասենք էստի համեցեք, հա, այլևս մենք ցեղասպանությունից չենք խոսելու, ինչ արեց իր ԿՊԿ ուսակցության հանձնաժողովի նախագահի թեկնածուն, որ պարլամենտում երկու օր առաջ առաջնահերթություններ ներկայացնում, ծրագրային, կրկնում եմ, Հայաստանի պատմության ընթացքում գոնե 20-րդ դարում առաջին անգամ արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի թեկնածուն, իշխանական թեկնածուն, առաջնահերթությունների մեջ չի նշում երկու կարևոր բան. հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումն ու դատապարտումը և թուրքական շփոթողականության դեմ պայքարը։ Դուք հասկանում եք, սա մարդը թղթով կարդում, առաջնահերթություններում դա չկա։ Ավելին, առաջնահերթությունները նույնիսկ Արցախի դեօկուպացիան չկա։ Եվ պատահական չէ, որ այսօր այս կապիտուլացիայի խորհրդանիշը խոսում է դրա մասին։ Գիտեք, ես չեմ ասում անիրատես լինենք, ասենք վաղը մենք Շուշին ազատագրելու ենք, բայց մենք պետք է ռազմավարություն ունենանք, մենք պետք է ցույց տանք, որ ուղղությամբ է գնում մեր պետությունը, Փաշինյանական ռազմավարությունը, եթե կարելի է ռազմավարություն կոչել, հայկականությունից, ազգայնից հրաժարվել նա և թուրքին ասել, արի եստի համեցի։ Իդեպ ինչով կբացատրեք այն, որ սահմանազատման և սահմանագծման հարցում բավական շահագրգիռ է հայկական կողմը, և Նիկոլ Փաշինյանն ասաց, որ այս գործընթացը պետք է ակտիվացնել, երբ սա նաև նշանակում է, որ Տավուշի մարզից և այլ անկլավների պատմությունը, որը հետևողական փորձում են, հա, առաջ մղել։ Տեսեք, Արան ջան, տեսեք, ես չեմ բացառում, և կա կարծիք, որ սա որոշակի պարտավորությունները վերցրել։ Հիշում ենք, որ Պուտինի հետ հանդիպեց, Պուտինն իրան ինչ ասեց։ Ասեց, ունես արդեն ժողովրդի լեգիտիմությունը, ժամանակն է ցավոտ լուծումների գնալ։ Ես կարծեմ, սա այդ ցավոտ լուծումների գնալու պարտավորությունը խոսքը տվել է կամ պարտավորություն վերցրել է կամ թուրքերի կամ ադրբեջանցիների մոտ։ Բայց ռուսական կողմը դրանից շատ լավ տեղյակ է։ Ես կարծում եմ, որ այսօրվա կապիտուլյացիոն ռեժիմի առաջնորդի շտապողականությունը պայմանավորված է դրանով, որ իր աթոռի մնալու գինը մնացել է, եղել է դա պարտավորությունների կատարումը, ստանձնումը։ Հիշում եք, որ գլխավոր շտաբը հայտարարություն տարածեց հրաժարական ներ պահանջում, ով պաշտպանեց Նիկոլին, Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը, Թուրքիայի ղեկավարությունը, մի պաշտպանական ելույթ ա եղել հաղորդագրություն,
որ գլխավոր շտաբի հայտարարության դեմ խոսել են, արտերկրից եղել են թուրքերը։ Մեկ ԿՊԱ-ականներն են գլխավոր շտաբի հայտարարությունը որակել որպես պետական հեղաշրջում, մեկ Թուրքիա իշխանությունները։ Հետևությունները թողնում եմ ձեզ։ Երկրորդը, որպես պատվաբան ասեմ, անթույլատրելի է դեմարկացիա ու դելիմիտացիայի մասին հիմա խոսելը։ Մենք այսօր Վրաստանի հետ դեմարկացիա ու դելիմիտացիան չենք ավարտել։ Պետություններ կան, դուք Ռուսաստանը Ճապոնիայի հետ, բազմաթիվ երկրներ կան, այդ դեմարկացիան ու դելիմիտացիան չեն ավարտել։ Թուրքիա հետ ի՞նչ դեմարկացիա դելիմիտացիա կամ ինչի հիման վրա։ Ես էլ ասեմ, խորհրդային միության քարտեզներով դեմարկացիա ու դելիմիտացիայի գնալը դավաճանություն է և անգրագիտությունն ու տհասությունն է։ Ինչու՞, որովհետև խորհրդային Ադրբեջանը ինքը նախ առանձին սուբյեկտ չի եղել, ՄԱԿ-ի ընդունված, և այսօր Ադրբեջանը ոչ թե խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդն է, այլ 18-20 թվականի մուսաֆատական Ադրբեջանի իրավահաջորդն է, որը իգիտություն մեր հայրենակիցների ասեմ, որ ազգերի լիգայի կողմից ճանաչված չի եղել։ 18-20 թվականի Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը միջազգային հանրության կողմից ճանաչված չի եղել, ավելին, ազգերի լիգան իր արձանագրության մեջ դեկտեմբերի 1-ի 20 թվականի նույնիսկ դրա տարածքները չի ճշտել, չի ճանաչել այդ տարածքները, հետևաբար Ադրբեջանը նման նկարտումներ չի կարող ունենալ։ Ու սրան գնում են դեմարկացիայի, դելիմիտացիայի, որ ինչ անեն։ Իսկ Ալիևը փորձելու է հնարավորինս շատ ստանալ սրանից։ Էդ այն, որ ասում են կկրակենք, էս կանենք, էս կանենք, այն կանենք, այդ իրանց ռեմբոյի տեղ են դնում, դա շոուներ է։ Ինչի պաշտպանության կամ հիմա պաշտպանության նախարարությունը կամ նախարարի նշանակ սարքել են բանը։ Վարդան Մամիկոնյանը հազար ներողություն նման համեմատության համար։ Ասում է պաշտպանության նախարարն ասեց, եթե գան, առաջ գան կկրակի, կներես։ Դավիթ Տոնոյանն էլ էր։ Բա պաշտպանության նախարարի բանը գործ ի՞նչ պետք է լինի։ Բասիկ է երեք ամիս որ եկել գրավել են, բա ինչի՞ չեք հետ բերել։ Դա հո բան չի, մշակույթի նախարարություն չի, կրթության նախարարություն չի, պաշտպանության նախարարության գործը պաշտպանել է։ Հապկին չեկան ժամանակին։ Չհասկացա։ Ես Հապկին եմ հարկեր տալի, որ ինձ պաշտպանի, թե իմ պետությանը։ Հապկից դիցա փողոց տանում, թե սրանք են մեզնից մեր հարկերից փողոց տանում։ Հայաստանը Հապկի հայրենիքն է, թե սրանց, թե մեր, թե Սուրստեի պաշտոնյաների, ով պարտավորություն ունի։ Դե եթե ամեն ինչ պետք է մեր փոխարեն Հապկ անի, Ռուսաստանն անի, վաղը Իրանն անի, մյուս օրը Միացյալ Նահանգները, մյուս օրը Ֆրանսիա, մենք դե թող, էլ ինչ են այս ազգային ժողովը ընտրել, ինչի կառավարություն կա։ Եթե մի բանի մասեք, էլի պետք չէ այդքան միամիտ լինել։ Ես առնվազն 12 տարի եղել եմ պատգամավոր, 8 տարի բարձրագույն պետական պաշտոնի եմ աշխատել, բազմաթիվ նման բանակցությունների եմ մասնակցել։ Որևէ պետություն քո փոխարեն չի գալու պայքարել, եթե դու չես ուզում պայքարես։ Օգտում են նրան, ներդերներ ասում, որ ուզում ա կանգնել։ Իսկ որ ընկած, դու ուզում ես ընկած մնաս, քեզ ոչ մեկ ձեռք չի տալու բարձրաց, դու պետք է նախ ձգտես, որ բարձրաց, այդ պետք է տենա, որ դու ուզում ես կանգնես, որ քեզ օգնի։ Եթե քո համար կոմֆորտ է Թուրքի ոտերի տակ պարկելը, քեզ ինչի պետք է ռուսը, ամերիկացին, ֆրանսիացին կամ իրանցին օգնի, ինչի։ Ես կրկնում եմ, մեզ մարդկանց ռազմավարությունը որն է, ինչ են իրանք ասում։ Իրանք այսօր ասեցին, Ալիև ջան, Էրդողան ջան, հանգիստ եղեք, ու Նիկոլի խոսած էս այլևում, դեոկուպացիայի մասին մենք չենք խոսալու, ինչ գրավել եք հալալը լիզես, ինչ Ղազանչեցուն զեկեղեցի, ինչ Շուշի, ինչ Արամ Մանուկյանի հիշատակ, ինչ Լեո, ինչ Վաղարջ Վաղարջյան, ինչ չէ, դες բան չկա, Շուշին Բիլբուլոլոյի հայրենիքն է, ինչ կապ ունի, մենք ինչ կապ ունենք Շուշիի հետ, սրանց մեսիջը էդ է, ոչ միայն Ադրբեջանի։ Այսօրվա դրա ելույթը ամբողջ աշխարհը կարդում է, չէ՞, այդ բոլոր դեսպանատները նայում են, չէ՞, որ Հայաստանի դեֆակտո ղեկավարը և ոչ բարով ղեկավարը դեօկուպացիայի մասին չի խոսում։ Բայց դու խաղաղության պայմանագի ես կնքելու, ասիքա դու ընդունելու ես, որ Շուշիի հադրութի օկուպացիան ու Արցախի 75%-ի օկուպացիան օրինական, հա՞,
Դուք դες մեկ այլևս Հայաստանի Հանրապետության իշխանությունը չի խոսում Արցախի քաղաքավիճակի մասին, Արցախի անկախության մասին։ Սրանք մերժեցին Արցախի հանրաշովի ստեղծելու ընդդիմության առաջարկը։ Սրանց համար Արցախը գիտեք ինչ է, տարածք է, ինչ որ իրան գրել են Լեռնային Ղարաբաղի տարածք է գնա հայտարարության մեջ։ Տարածք է, հենց ասես ինչ է կարել, դե թոշակ ենք տվել, 68000 դրամ փող ենք տվել։ Այն Արցախը մեր հոգևոր հայրենիքի այն ամենակարևորագույն մասն է, Արցախը մեր հաղթանակների խորհրդանիշն է։ Արցախը մեր հայկականության միասնության սիմվոլն է։ Դուք եկել եք Արցախը բանով եք նայում, այսքան մարդ ու այսքան փող տվինք, այսքան թոշակ տվինք, հա՞։ Եթե վաղ ադրբեջանցին կասի մտեք իմ կասի մեջ, ավելի շատ թոշակ կտամ։ Թուրքերն էլ կասեն Հայաստանը սակ է թուրքական վիլայետ, ավելի շատ թոշակ կտանք։ Ես ի՞նչ մտածելակ երկա սպառողական նյութապաշտ։ Պան Շահմասանով, ի՞նչ է անում խորհրդարանական ընդդիմությունը, որպեսզի կանխի այդ սցենարները, այդ ծրագրերը և ցավոտ լուծումները։ Այս երկու շաբաթվա ընթացքում մենք տեսանք տեսարաններ, ըստ էության ստացվում է, որ ժողովրդին պետք են տեսարաններ և հաց, հաց դեռ ունի, տեսարաններով էլ ազգային ժողովն է ապահովում։ Ես կարծում եմ ժողովուրդը հաց չունի, ես չի որ հաց ունի, պարզապես տեսարաններն այնքան ճոխ են, չագուճով բանով, որ մոռացել է, որ ստամոքսի դատարկ է, բայց ստամոքսի դատարկությունը հլը ոչինչ, երբ որ հոգի տակ կոտրված լինում ջարդված, դա ամենավտանգավորն է։ Տեսեք, դժբախտաբար կապիտուլյացիոն իշխանությունը այսօր ունի 71 մանդատ, որը նրան լուրջ մեծամասնություն է ապահովում։ Եվ գլոբալ առումով, զուր եթե քվեարկության առումով լինի, խորհրդանական երկու խմբակցությունները չեն կարող քվեարկության վրա որևէ ազդեցություն ունենալ։ Հետևաբար նրանց մնում է խորհրդանական ամբիոնը օգտագործել իրենց գաղափարները տարածելու և այս իշխանության սխալները, թերացումները, բաստողումները, մեղքերը, հանցագործությունները վերանելու համար։ Ինձ համար մի քիչ բարդ է ես խորհրդանական աշխատանքի գնահատական տամ, որովհետև ես եկատարներ այնտեղ եղել եմ, հիմա այնտեղ չեմ, սխալ կլինի էլի, քննադատական խոշ շատ ասեմ, բայց ես կարծում եմ, որ ընդդիմությունը բավականին հայամարության մեջ ավելի լավն է, քան նախկին ընդդիմությունը, քան 7-րդ գումարման լուսավոր Հայաստան և բավականին, ես կարծում եմ, դեռ մի քիչ էլ անփորձության խնդիր կա, բայց իշխանությանը ծանր օրեր են սպասում խորհրդանում և խորհրդան գնալու նպատակը չի եղել էլի, խորհրդանում այսօր ենք ընդունել, այն օր ենք ընդունել, խորհրդան գնալու նպատակը եղել է ևս մեկ գործիքից, խորհրդանական գործիքից, կարևորագույն օրենքով տրված համալրական գործիքից օգտվելու, որպեսզի հասնի կապիտուլյանտ ռեժիմի հրաժարականին։ Սա է խնդիրը։ Մեր նպատակը, գոնը իմ նպատակ, իմ քաղաքական ուժի նպատակը մեկն է։ Ու մեկը չի, գլխավորներից մեկը հետևյալն է, որ այս ապաշտոր իշխանությունը, ազգային աղետ բերած իշխանությունը, Շուշին հանձնած իշխանությունը, Հադրութը հանձնած իշխանությունը, հազարավոր երեխեքին նահատակության ուղղ, նահատակության զոհի պատճառ դարձած իշխանությունը պետք է հեռանա։ Պետության իշխանություն, որը Հայաստանը դարձրել է միայնակ միջազգային դիվանագիտության մեջ, դարձրել է թուրք-ադրբեջանական տանդեմի կամակատար, դա պետք է հեռանա։ Սա իմ կարծիքն է։ Լուսավոր Հայաստանի նախկին պատգամավորները հորդորում են խորհրդարանական ընդդիմությանը վայր դնել մանդատները և ապացուցել, որ այն ժամանակ պոպուլիզմ չէր, երբ իրենց էին հորդորում մանդատները վայր դնել, քանի որ ըստ էության երկու շաբաթվա ընթացքում կառուցողական աշխատանք չկա խորհրդարանում։ Ո՞վ է ասում, կառուցողականության մասին մեր տարբեր կարծիքները տարբեր են, ինչի չկա, ինչի չկա։ Եթե ավաղ Ջանջիգյան մտնոլորտում էր ամեն ինչ ասում, հիմա երկու խորհրդանական խմբակցությունները օր ու արև չեն տալիս։ Եվ հիշեցնելու են, պետք է հիշեցնեն, որ իրանք կապիտուլյացիոն իշխանություն են։ Իրանց թերացումները, այս մի շաբաթվա, 10 օրվա մեջ խորհրդանական ընդդիմությունը ավելի շատ է, իմ կարծիքն է սա, մատնանշել օրվա իշխանության թերացումները, քան նախորդ ամբողջ 3 տարվա ընթացքում ձեր նշած նախկին ընդդիմադիր խմբակցությունը, սա իմ կարծիքն է։ Պան Շահմասանով, երկար տարիներ դուք նիստեր եք վարել ազգային ժողովում, հա, հետարքի է
ձեր կարծիքով արդյոք անվտանգության աշխատակիցները պիտի падգամավորներին կարգի հրավիրեն եւ այս սկզբունքով վաղ օրինակ ԵԽԽՎ-ում ինչ են կանելու անվտանգության աշխատակիցներին են տանելու падգամավորները որպեսզի այնտեղ էլ հա ԵԽԽՎ-ականներին կարգի հրավիրեն ինձ համար բարդ է հրան ջան ազգային ժողովի նախագահության աշխատանքը գնահատել ոչ թե չգիտեմ ինչ ասեմ կամ ոնց ասեմ ես նախատրում եմ երբ որ իրանց հանդեպ իրանց ուղիք ասեմ բայց մի բան բարեկամական խորհուրդ ազգային ժողովը բանակչի, որով պագոնը բարձր է հրամանատարը նրանք պետք է կատարեն։ Մանկապարտեզ չի, որ դաստիարակը սանին նկատողություն տա, դպրոց չի, որ դասարանի ավակ լինի և դասեր լինի։ Ազգային ժողովի նախագահությունը դասեր չեն։ Եվ ես չեմ հիշում, որ իմ ողջ գործունեության ընթացքում Եվ ամբողջ նախագահության շրջանում մեր գործընկերների տարբեր մարդկանց հետ եմ աշխատել, երեք ազգային ժողովի նախագահի հետ եմ աշխատել, Սամվել Նիկոյան, Հովիկ Աբրահամյան, նույնիսկ 4 Կարուս Սահակյան, Արա Բաբրոյան, 4 ազգային ժողովի նախագահի հետ եմ աշխատել, բազմաթիվ փոխնախագաների, ես չեմ հիշում, որ մենք որևէ մեկ անգամ անվտանգության միջոցառումներ ձեռնարկեն կամ անվտանգության այդ չեմ ասում ֆորմաներով համազգեստով մտնեն դահլիճ։ Միշտ եղել է աշխատանքային մտնելով։ Պարզապես իրանց մի հատ բան հիշեցնեմ։ Եթե մենք էլ իրանց նման անեինք, Նիկոլ Փաշինյանը կյանքում ելույթ չէր ունենա։ Եթե մենք էլ իրանց նման ինձ վարեինք, Նիկոլը կյանքում միշտ իր միկրոֆոնն անջատած կլներ, միշտ ինքը դահլիճից դուրս կլներ։ Գուցե դա է եղել մեր սխալը, չեմ կարող։ Իրենց ղեկավարի անունը հնչեցնելը վիրավորանք են համարում։ Իրենք իրանք կարան շատ բան վիրավորանք համարեն։ Իրանք պետք է իմանան, որ այո, իրանց իզ ներկայությունն է պարլամենտում, իրենց իզ ներկայությունը իշխանության բուրգին վիրավորանքը Հայաստանի նկատմամբ։ Հայաստան խմբակցություն չէ, Հայաստանի Հանրապետության։ Այդ որ ասում են ժողովուրդ, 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 ժողովուրդը մեզ ընտրել է, գիտեք, սրանց թվում է իրանց վերնաշապիկը կեղտոտվել է, լաքոտ է։ Ընդդուցումներն էլ ես լվացքի մեքենայի նման էր, գցեցին, մաքրեց, ոնց որ լվացքի մեքենան է մաքրում վերնաշապիկը, տենց էլ ընդդուցումներով հաղթեցին, այդ լաքեն իրանց վրայից անցավ, որը հայրենիք եք տվել դուք, դուք, որ 44 օր շարունակ ասել եք հաղթում ենք, որ մենք կանգնում ասում ենք պրոբլեմ կա, դիմեք Ռուսաստանին, դիմեք Պուտինին, խափում մտնում եք եթեր, ասում եք գնացեք Սարդարապատ, այդ երեխեքին ուղարկում էիք։ Երբ որ գիտեք, որ օդը պաշտպանված չի, խափում էիք, ասում էիք, օդը պաշտպանված է։ Ես չեմ ասել, չէ՞, նոր պատերազմ, նոր տարածքներ։ Ես չեմ ասել, չէ՞, ինչ պետք է այն էլ կբանակցեն։ Ես չեմ ասել, չէ՞, Ալիևը կառուցողական է։ Ես չեմ ասել, չէ՞, հաղթելու ենք։ Ես չեմ ասել, չէ՞, չեմ կասկ, չշշկրվեք, ինքը մեր գերագույն հրամանատարն է։ Ես չեմ ասել, չէ՞, իմ հրամանատարական հատկանիշների վրա չկասկածեք։ Վիրավորանքը ոչ թե իրանց անուն տալն է, ոչ թե կապիտուլյան, կապիտուլյանտը հողատում դա քաղաքական գնահատական է։ Իսկ Քայհոյանք իրանք լսել են լիքը։ Լավ բան արեք, Քայհոյանք չլսեք։ Դե Արթուր Հովանեսյանն ասաց, որ իրենք բավական պատգամավոր, որ իրենք բավական զուսպ են եւ չեն անցնում տղավարի, այսպես ասած, խոսակցության այս ընթացքում։ Ինչ տղավարի։ Տղավարի խոսակցության չեն անցնում, իրենց դրսեւորել են բավական զուսպ այս ընթացքում։ Անցնենք էլ էտիկի բյան լուսմաներին ասենք։ Պարոն Շարմազանով, ինչ սպասենք Աշնանը, հա, այս իրադարձությունների վերջո հանձնաժողովների ժողովները կձևավորվեն եւ այլն եւ այլն, կտեսնենք մենք կառուցողական աշխատանք խորհրդարանում, թե ավելի շատ կմոտեցնենք այն օրը, երբ այս իշխանությունը պետք է հեռանա։ Ինչ անշարժում կառուցողական աշխատանք էլի։ Սրանց համար կառուցողական աշխատանքը գիտեք որն է, որ իրենց չքննադատեն։ Դե կապիտուլյանտ չէ՞ արդեն կառուցողական։ Իրենց սուր հարցեր չտան։ Չէ, օրինակ այսօր էլի ես տեսա Արեգնաս Մարուկյանի հարցին, էլի որը բան չասեց, էլի ընդամենը ասեց՝ «Դուխով գլխակը կորցրել եք»։ Որևէ վիրավորանք չի ինչը։ Ես իհարկե դեմ եմ, որ առհասարակ Հայհոյանքը հնչում, վիրավորանքը հնչում։ Ես միշտ դեմ եմ, որ եթե տեսնեք, գոնե այս ընթացքում ես երբեք վիրավորանքան եւ Հայհոյանք չեմ օգտագործել, այո, կապիտուլյանտ ասում եմ, այո, հողատու ասում եմ, բայց դա վիրավորանք չի, դա փաստ է, թող հաղթեր,
Ասեի տրիումֆատոր Նիկոլ։ Ասեի տրիումֆատոր, ասեի հաղթանկուլյանտ, կամ իրանք ասեին։ Պարտվել է, չէ՞, ու իրա պատճառով ենք պարտվել։ Թող լոլոնը չկարդան։ Ես իրան ասել եմ ամսի 12-ին դիմի Պուտինին պատերազմը կանգնեցնելու, երբ որ ինքը ասում էր, որ այլ հնարավորություն չկա հաղթելու։ 19-ին ինչի հրաժարվեցին, ասում է, որպեսի, հիմին օրը ասում, այն փոխնախագաներից մեկը։ Դե ասում է, հրաժարվեցին, որովհետև Ադրբեջանն առաջարկել էր կամ պայմաններ դրել, որպեսի Շուշի փախստականներ վերադառնան։ Հիմի ոչ միայն փախստականներ վերադարձան, ամբողջ Շուշին տվիկ։ Ամբողջ Շուշին։ Էլ չեմ ասում, հոկտեմբերի 10-ից նոյեմբերի 9-20 օրվա, 20-21 օրվա մարտական գործողությունները, ըստ հաշվարկների, միջին հաշվարկը օրը 205 ունեցել։ Այսինքն մենակ իրանց այդ հիմարության պատճառով 2005 տվել ավել։ Եթե այդ 2005-ը կարող էին չլինել, էլ չեմ ասում կարող էր պատերազմ չլինել։ Ես իրան առասել եմ, ասեմ պարոն Փաշինյան, ձեզ հոկտեմբերի 19-ին եմ ասել, ինչ են ձեզ առաջարկել, մինչև այսօրս, ինքը ասել է սեպտեմբերի 27-ից առ այսօր, եթե ինչ-որ մեկը կասկածում է, զապիսն իրանց մոտ է կարան հրապարակել, սեպտեմբերի 27-ից առ այսօր, միջավայրը շատ այն ժամանակ շատ կարուցողական հանդիպում ա եղել առանց վիրավորանքների, առանց բանի, առ այսօր 5+2-ն ա եղել։ Եթե այդ որ ասում անդիմությունը մեզ թույլ չտվես, այն որ մեկը այդ ուսապարկ հիշեցնող այդ կամ ուսապարկի մասին խոսացող պատգամավորներից մեկը, որ ասում դե իմ անունն էլ են չեստում, դե անդիմությունը թույլ չտվեց, նախ այդ որ օրվանից եք դուք անդիմության ասացներով շարժվում, եթե անդիմության ասացներով շարժվում եք, այս անդիմությունը 10 ամիս ասում է, հելնելեք գնացեք, արա, այդ անդիմության խաթրով եք անում, անդիմության խաթրով հելնելեք գնացեք ձեր տները։ Գուցե պետք էր այն երկրորդը, եւ երկրորդ ամենակը ավարտեմ։ Ավարտեմ, հոկտեմբերի 12-ին ես իրեն ասել եմ, որ դիմի Պուտինին պատերազմը կայնեցնելու։ Ինչ անշանակում բարձրաձայնել, էլի։ Հարությունն է տեղյակ լինել։ Հարությունը խի տեղյակ։ Հարությունը 10 Հարությունը գիտեր, որ հաղթել։ Հրան ջան, հարությունը 10 ամիսա տեղյակ է գնացել 700,000 սրան զենա տվել։ Տեղյակ, չի հարությունն ինչ ա եղել։ Հարության մի մասը ասում է 92 թվականին են հազնել Ղարաբաղը, մի մասը ասում է Քոչարյանն է հազնել, մի մասը ասում է Սերսարքսյանն է հազնել, հարության մի մասը մեծ մասը կարող է ուրախա, որ իրանց ծերեխեքը Ղարաբաղ չեն ծառայելու, ասում են այնքան մեր տուն Երևան չգան, վսյո, նույն մարդը, որ ապրում է սահմանի բերան, ասում է այս Նիկոլ Իսավը տանեմ, դրանց իսկ կան չէ, ինչի էս 10 ամիսա իրանք չեն տեսել։ Ես բարդ բաներ հանրությունից չեմ պահանջում, որ Սանկտ Պետերբուրգ իմանան, Վիեննա իմանան, ես իմանան, են իմանան, հետո ասում են հանրությանը մի մեղադրեք, ես ոչ մեկին չեմ մեղադրում, ես փաստն եմ արձանագրում, մի անգամ ասել եմ, Ֆրանսիան երբ որ վատ իրավիճակում է երկրորդ աշխարհի մարտերի շրջանում, Շարլ դե Գոլը ասեց, ֆրանսիացիները արժանի չեն Ֆրանսիային, մենք հայերս արժանի չենք Հայաստանին, այսօր ցա ենք ցույց տալի, իզնից սկսած արժանի չենք ու բոլորը, քանի դեռ մենք ծափահարում ենք կապիտուլյացիա բերած իշխանությանը, եւ քանի դեռ մենք չենք խոսում մեր ազգային իղձերի մասին, հակառակ դեպքում մեր ինչին է պետք այդ պետությունը, եթե այս պետությունը ազգային չլինելու, Հրանտ ջան, եթե թուրքերի ու ադրբեջանցիների ասելով ալինելու, եթե միայն բանա ճանապարհները բացենք, կուշտ, պամիդոր, Նեժանլի, մանդարինը, պոպոկ, պնդուկ, մանդարին, Նեժանլի, հայց դեմ չեն մարդիկ լավ ապրեն, է։ Բայց մենակ կենց հաղով, ինչ գնով, ինչ գնով, չեմ ուզում կոպիտ հայտարություններ անել, կոպիտ համեմատություններ անել, շատերը շատ բան են գիտեն։ Բայց եթե կուպետությունը, պատի հայ եկեղեցի պատմություն չուսումնասիրի, հայոց պատմություն չուսումնասիրի, տրանսգենդերը գա այնտեղ կանգնի, քո կառավարության ղեկավարը կանգնի, ասի, չէ, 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 ես ոչ մի նպատակ չունեմ տարածք գրավելու, ավելի չխոսա, որ Շուշին թուրքերը նվաճել են, Հադրութը նվաճել են, Ադրբեջանի հանցագործությունների մասին չխոսի, այդ պետության իմաստը քանի կոպեկ արժե,
Ինչ լինի, ասենք հապկը թող գա օգնի, ռուսը գա օգնի, ամերիկացին օգնի, բոլորն օգնեն բացի մեզնից։ Քանի անգամ կարող են սխալվել, պարոն Շարմազանը, ի վերջո պատմությունից դասեր քաղելու ենք թե ոչ։ Գիտեք, պատմության դասեր քաղելու համար պետք է պատմություն իմանալ։ Մենք մեր պատմությունը չգիտենք։ Չգիտենք։ Մենք այդ արժեքները կարողանալ չենք։ Մենք ձևի, իգուցե նաև ես ձեզ հետ միասին։ Մենք ուժեղ ձևը պահում ենք։ Մենք կուրսի ենք ծեցում, մենք առաջի քրիստոնյա ժողովուրդն ենք, բայց ատում ենք։ Մի հատ Facebook-յան հարթակը մտեք հայկական ու տեսեք ինչ է կատարվում։ Սա քրիստոնյա առաջին երկրի պահվածք է։ Մենք խոսում ենք, որ Գրիգոր Լուսավորիչը եւ այլն, Պատաթեւոսը, Բարդուղի Միոսը, մեր մոտ տեղ ունեցավ դագաղների հեղափոխություն, դա Թավշյա հեղափոխություն չէր, դագաղների սև լենտերի ատելության հեղափոխություն, որը շահունակություն ունեցավ 21-ին Չագուշների ընդրաշավի ժամանակ։ Հմելյակերեն ասում են կառուցողական։ Գիտեք եթե ինչ անշանակ, երբ որ մեկը մեկին տա սատկասնի, հետո ասի արի բարի շենք։ Չագուշով տվել է հետևից, բանով տվել է, մի ասի արի բարի շենք։ Այն Գլադիատոր ֆիլմը նայել եք, այն Մաքսիմուս Յուկոմոդուս կայսր բանը, որ դաշույնը խփում է, վերջում ասում արի բարի շենք, ո՞ւմ հետ բարի շենք։ Դու կանել ես եթերով ասել սաղին կբռնեմ, կշինեմ։ Հիմա հասել ես քո նպատակին։ Հիմա ասել ես ռիբյատը դավայցի ժիս դրուժն է, կամ համագործակցենք։ Ինչի շուրջ համագործակցենք։ Այս մարդիկ էլեմենտար քննադատություն չեն կարողանում լսել։ Ինչի շուրջ համագործակցենք։ Այս մարդիկ են իմ պետության կործանման պատճառը։ Ես այդպես եմ մտածում ու կարամ հիմնավորեմ։ Մեկը կարող ինձ հարգի, մեկը չհարգի, մեկը սիրի իրանց, ոչ ծերն է այսպես, ոչ էլ հարգանքն է պետք։ Այսքան կուշտ եմ, ինձ իմ Հայաստանն է պետք, իմ Արցախն է պետք, որոտարակ փուրը տվիք, սրանց էլ միասին։ Իդեպ իշխանության թիրախում եմ ոչ միայն ընդդիմությունն, ընդդիմադիր գործիչները, այլ նաև լրագրողները։ Կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, դուք երկար տարիներ աշխատել եք, հա, լրագրողների հետ որպես հանրապետական կուսակցության խոսնակ։ Ինչով են սպառնում եւ խանգարում լրագրողները խորհրդարանում, պարոն Շարմազան։ Վախերով։ Վախերով։ Ամենադաժան մարդիկ լինում են նախկին լրագրողները չկայացած։ Բենիտո Մուսոլինի, Նիկոլ Փաշինյան, Հիտլերն էլ հոդվածներ չէ գրում։ Ամբողջ բոլշևիկյանը չկայացած, Տրոցկիից սկսած։ Վախում են։ Ասում ենք, դու բայցը ապոզիցիայի, դու բայցը զապոզիցիայի։ Հիմա իրաց դիրքերի համար են վախում, որ լրագրողները կներկայացնեն։ Ես ասում եմ, էլի այս մարդիկ լայնախորջ են, փոքր են իրանք, պուչուր են, նեղ են։ Սա վիրավորանքի, սա փաստը։ Իրանք պատրաստ չեն այլ ընտրանք լսել։ Չեմ ասում եմ հայհոյանք, այլ ընտրանք, այլ կարծիք, իրանք պատրաստ չեն հայելու առաջ կանգնելու, ասել արա, մենք այս ինչ անենք այս ժողովրդի գլխին։ Իրանք այնքան լպտի են, նայում են Սեյան Օհանյանի աչքերին ու ինչ-որ բան են ասում։ Տեսնոված են մնացել բանակում, ոնց չասեն, պարոն Շահմազանը պատգամավորը կանգնեց եւ ասաց, որ այդ տարիներին ծառայել է, սոված է մնացել։ Տեսնոված են մնացել, սոված են մնացել, հիմա թող թուրքական անդրավարտիկը կհակնեն, մայկատրուսիկը կներեք այս բանի համար, թուրքական էլ ինչա, շաուրմայա թե գյուլա քեբաբա թող ուտեն, կուշտլնեն, Էրդողանի ու կամ Քեմալ Աթաթուրքի համար էլ գնան թաքուն մուղամ լսեն կամ մոլլայ նաղուտեն։ Ինչ ասեն բայ ես։ Գլուխները պատով են տալիս, սոված են մնացել, որ նախ բանակը սանատորիա է, ես ուսանող վախտը հարակացանում եմ եղել, ընդեղը տես բան չէ եղել։ Ընկեր, պետք է հիշեն պատմությունը, մի բան է տալու, դու հող պահել ես, թե հող չես պահել, կերել ես, խմել ես, սևիկ ռայս կերել, թե փլավ ես կերել, հող ես պահել, թե չես պահել։ Կամ ասում ենք կոռուպցիա, Ադրբեջանից ավելի կոռումպացված իշխանություն ես աշխարհի երեսին կա։ Բայց ո՞նց էր, որ այդ կոռումպացված իշխանության առաջ ծնկի եկավ մեր չագերտավոր ժողովրդավարական նիկոլական իշխանությունը։ Մարդ պտի էլեմենտար ռամոթի զգացում ունենա։ Ես մի անգամ եթերում ասել եմ, երկրորդ եւս անգամ երկրորդ եմ։ Ես ելեմ ազգային ժողովի նախագահության անդամ եղել, փոխնախագահ եղել, նախագահի պաշտոնակատար եղել։ Բայց Հայաստան եկած է տարբեր միջազգային վիհաժողովներում։ Ասես ֆունիսնի տարիքով մեզ, վաստակով մեզ մարդիկ են եղել իմ պատվիրակության մեջ։
Ես չափ ու սահման եմ ունեցել։ Մի հատ բացեք նայեք, ես Երեջան Կաշատակ Հովանեսյան Վահանի հետ, չգիտեմ Ռաֆի Հովանեսյանի հետ, Վարդան Օսկանյանի, Ալեքսանդր Արզումանյանի, Հերագա Սամվել Բաբայանի, տարբեր մարդկանց հետ։ Միգուցե կարանք բանավեճ չունենանք, չէ՞։ Բայց ես ինձ թույլ եմ տվել չափի զգացողությունը կորցնել ու ինչ-որ աստել ինչ-որ բան։ Դե ես հասկացել եմ, ես այդ մարդկանց գաղափարները կիսեմ, չկիսեմ, իրենք ծառայություն ունեն պետության առջև։ Այո, դուք այնքան հաց ու պանիր պտի ուտեք, կամ թուրքական գյուլաքյաբաբ, որ Սեյրան Օհանյանի, Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի, Դաշնակցության, Հանրապետականի, տարբեր մեր ազատամարտիկների, սովորական ինտելիգենտ մարդկանց, ովքեր ծառայություն են մատուցել, դրանց 1% արածել եք պետության համար, դուք դեռ հարգելի գործընկեր, իմ քայլականներ, ՀԿՊ-ականներ, բացի Հայաստանն ու Արցախը տալուց ուրիշ բան չեք արել, դուք տվող եք, դուք տվել եք, դուք 75% եք տվել, դուք Շուշի եք տվել, հադուկտ եք տվել, հասարակ ու երեխեքի զոհման պատճառ եք, դուք Հայաստան եք բերել Թուրքիին, այսօր Գորիս կապան ճանապարհով հլը գնացեք, ու սա կոչվում է ճանապարհների ապաշրջափակում, հա՞, Գորիսից կապան ես գնում թուրքերի պոստով, ու դա սա կոչվում է ճանապարհների ապաշրջափակում, սոտքում թուրքերք էլ կանելա, սա էլ է կոչվում ապաշրջափակում, սա է խնդիրը։ Եվ կրկնում եմ, անվտանգային միջավայրի առումով, բացառապես, քանի որ սրանք անվտանգության որևէ բան չեն կարող սրանց հետ լույս կապել, միակ ռազմավարական առումով հեռանկարը դրական այն է, որ օգտվենք այն օրենսդրական և պայմանագրային բազայից, որը ստեղծվել է երեք նախագաների օրոք, և մասնավորապես Սերժ Սարգսյան, Մեդվեդև, Հավեկուել ռուսական ռազմաբազայի այդ արձանագրությունից, որը հնարավորություն է տալիս ռուսական ոչ թե հապկին, այլ ռուսական ռազմաբազային Հայաստանի անվտանգային խնդիրները օժանդակել և լուծել ու պահպանել։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Շնորհակալ եմ։